Cum? Să se deja nu știam. Չէ, հարցերին անցնենք միայն։ Հարգելի լրագրողներ, քանի որ բոլորը ցանկանում եք հարց տալ, խնդրում եմ սկզբում տալ մեկական հարց։ Աստղիկ Բեդևյան, խնդրեմ ձեր հարցը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ վարչապետի վերջին հարցազրույցի մասին հարցնել։ Վարչապետն ասել է, Հայաստանը նոր գործընկերներ է փնտրում, հարաբերություններն անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացնելուց խոսեց։ Խնդրում եմ պարզաբանեք, ռազմական դաշինքների մասին է խոսքը և որ երկրների հետ են քննարկումները, եթե այդպիսիք կան, և այդ դեպքում Ռուսաստանից ձեր կարծիքով ինչ արձագանք կարող է լինել։ Շնորհակալ եմ։ Պարտադիր չէ, որ նախ լինի խոսք դաշինքի մասին, այլ հենց գործընկերության, այս ընդ որում սա ասում եմ իմ մտքերը հնչած, վարչապետի հնչեցրած խոսքի մասին, խնդրում դա չընկալեք որպես քննարկված վարչապետի հետ և ձեզ ներկայացվող տեղեկատվություն։ Այո, նախ պարտադիր չէ, որ խոսքը հենց լինի դաշինքի մասին, այլ կարող է լինի գործընկերություն, և պարտադիր չէ, որ լինի հենց ռազմական գործընկերություն, այլ առհասարակ անվտանգության ապահովման ուղված որևէ գործընկերություն, որևէ պայմանավորվածություն, օրինակ, որպես օրինակ կարող եմ բերել Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը, որը ըստ էության չունի ռազմական բաղադրիչ, ռազմական կոմպոնենտ չունի, բայց ուղղված է անվտանգության ապահովմանը։ Եվ վարչապետը հենց խոսում է այն մասին, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր անվտանգային բարձիկը պարզվել է մի շարք դեպքերով, որ առնվազն լավ չի աշխատում և չի արդարացնում իրեն, մենք պետք է փորձենք դիվերսիֆիկացնել այդ ոլորտում և անվտանգային այլ բաղադրիչներ գտնենք մեզ համար, դա կլինի թե զենքի տեսքով, սպառազինության տեսքով, ինչպես օրեր առաջ տեսանք Ֆրանսիայի հետ ունեցած պայմանավորվածությունը, դա կարող է լինել հենց Եվրամիության դիտորդական առաքելության տեսքով, որը կարող է անվտանգության բնագավառում զսպող գործոն հանդիսանալ, դա օրինակ կլիներ արդեն իսկ այդքան քննարկված և չարաշրկված Հռոմի ստատուտը մի փոքր մասով անվտանգային կոմպոնենտ ապահովելու։ Այսինքն միայն ռազմական բաղադրիչ չէ, որ կարող է ապահովել անվտանգությունը։ Հենց վարչապետը նաև խոսում է անվտանգության ապահովման մեկ այլ երաշխիքի մասին, այն է խաղաղության ապահովումը, որովհետև երբ դու ունես զենք, ունես բանակ, դա միևնույն է, կարող է չապահովել անվտանգություն, ինչպես մենք տեսնում ենք ներկայումս աշխարհի տարբեր ծայրերում, երբ կարելի է ասել քաոս է ստեղծվել, այսինքն մարդ պետություններ ունեն և բանակ, և զենք, և շատ հայտնի են այդ առումով հզոր բանակ և զենք ունենալ առումով, բայց տեսնում ենք իրենք ունեն լրջագույն անվտանգային խնդիրներ, և նաև այս կետում է, որ մենք դիտարկում ենք անվտանգության ապահովման կարևոր երաշխիքներից մեկը խաղաղության հասնելը մեր տարածաշրջանում։ Մենք եթե մենք կարողանանք կարգավորել հարաբերությունները մեր հարևանների հետ և հասնել խաղաղության, ապա դա նույնպես կարող է լինել անվտանգային երաշխիք։ Այսինքն ոչ միայն ռազմական բաղադրիչի մասին չէ խոսքը։ Ռուսաստանի արձագանք չեմ կարող կանխատեսել, ճիշտն ասած, չեմ կարող կանխատեսել։ Կենտրոն հեռուստաընկերություն, խնդրեմ։ Նախորդից արդեն հայտնի դարձավ, որ Բրյուսելում եռակողմ հանդիպումը տեղի չի ունենա, մինչ այդ էլ Ալիևը չմեկնեց Գրանադա, ինչպես է կարծում սա ինչի մասին է վկայում, արդյոք արևմուտքը ձախողել է այս գործընթացում, ուզում է զրոյացնել այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել այս հարթակում և նոր առևտուր սկսել Հայաստանի հետ։ Չէ, ես կարծում ձեր մեկնաբանությունը չի արտացոլում իրականությունը, ըստ էության, այո, չստացվեց Գրանադայում ստորագրել հնգակողմ փաստաթուղթ, քառակողմ փաստաթուղթ ստորագրվեց, որտեղ կարևոր շեշտադրումներ կային բնականաբար, Բրյուսելի այցը այո այս պահին ուրեմն չեղարկվել է, բայց մենք ուրեմն հայտնել ենք եւս մեկ անգամ մեր պատրաստակամության մասին եվրոպական հարթակում հանդիպելու, Հայաստանի պետությունը որևէ կողմի հետ ուրեմն առևտրի մեջ չէ, ոչ էլ որևէ կողմն է Հայաստանի Հանրապետության հետ առևտրի մեջ, մենք ելնում ենք մեր պետական շահերից, պատրաստակամ ենք եվրոպական հարթակում շարունակել մեր ուրեմն քննարկումները
Ադրբեջանի հետ, կարևոր ուրեմն պայմանավորվածություններ ենք ձեռք բերել Ադրբեջանի հետ եվրոպական հարթակում, ոչ մեկ փուլով, մի քանի փուլերով, եւ մենք այս պահին բավականին նպաստավոր հարթակ ենք համարում եվրոպական հարթակը եւ ակնկալում ենք, որ առաջիկայում մեր եվրոպական գործընկերների նաեւ ջանքերով կհաջողվի ուրեմն կազմակերպել հանդիպում եվրոպական հարթակներում։ Շնորհակալ եմ։ Սիվիկեմ, խնդրեմ։ Բարևձեզ, երեկվա հարցազրույցին նույնիսկ ուղղությամբ անդառնալ վարչապետի, նա հայտարարեց, որ ռուսական ռազմապազայի շարունակվող ներկայության մեջ առավելություններ չի տեսնում, պես նաև չեն քննարկվում ռազմապազաները Հայաստանից դուրս բերելու հարցը։ Եթե առավելություններ օրինակ չենք տեսնում այստեղ, եւ մենք նաև թերություններ ենք տեսել նախորդ դեպքերում, երբ ունեցանք իրավիճակ մասնավորապես Վարդինիս Եղակունիքի հատվածում, երբ ռուսական զորքերը դուրս էին եկել եւ անմիջապես այդտեղ հարցակում էր գործել, այսինքն մենք եթե մեր հույսը դնում ենք մի քանի տեղերում ռուսական զորքի վրա եւ նրանք իրենց գործառույթները ստեղության չեն կատարում, արդյոք սա թերություն չէ, որ եթե առավելություն չկա, ապա թերություն կան եկա եւ ինչ պետք է անեն այս դեպքում։ Տեսեք, թերությունների մասին մենք ոչ մեկ անգամ է, որ խոսել ենք եւ Լեռնային Ղարաբաղի ուրեմն տարածքում խաղապահների կողմից կատարված իրականացվող ուրեմն առաքելությունում առկաթերությունների մասին խոսել ենք, հապկետ ունեցած ուրեմն պայմանագրերից բխող թերությունների մասին, որոնք չեն կատարվել, խոսել ենք նաեւ հայ-ռուսական երկկողմ պայմանագրերից բխող պայմանավորվածությունների մասին, որոնք չեն կատարվել, եւ հենց այս հանգամանքներից ելնելով մենք առաջ ենք շարժվում բալանսավորված քաղաքականության, ինչի մասին մեր ազատության գործընկերը քիչ առաջ հարցրեց, եւ անվտանգային եւ արտաքին քաղաքականության, ուրեմն բալանսավորված քաղաքականություն ենք վարում ապահովելու Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Ինչպես վարչապետն էլ իր հարցազրույցում նշեց, այո, թերացումներ կան, օգուտներ ուրեմն չենք տեսել վերջին շրջանում, բայց մենք ուզում ենք հասկացված լինել հապք մեր գործընկերների համար եւ նաեւ հակառակը, հետեւաբար երբ որ կգա որևէ որոշում ուրեմն կայացնելու եւ ենթադրություն անելու վերջնական ժամանակը, դրա մասին մենք կոմունիկացնենք եւ մեր գործընկերներին եւ բնականաբար մեր հանրությանը։ Այս պահին մենք բոլոր մեր գործընկերների հետ վարում ենք բալանսավորված գործընկերային քաղաքականություն, որտեղ մեզ համար կարեւոր է, որ մեր նարատիվները, խոսույթը, մեր շահերը բոլորի համար առավել քան ընկալելի եւ բարձ լինեն։ Շնորհակալ եմ։ Ազգորաթերթ, խնդրեմ։ Երեկ հայտնի դարձավ, որ արցախցիներին տրվելու է ժամանակավոր փախստականի կարգավիճակ, այդ առումով ինձ հետաքրքիր է, թե հնարավորություն կլինի այդ համատեքստում արցախցիների գույքային ունեցվածքային իրավունքների հետապնդում եւ միջազգային աջակցություններում եւ նաեւ ձեր ասած փուլային պայմանավորվածությունների շրջանակում ուղիղ Ադրբեջանից, թե այնուամենայնիվ չեք փակում այն պատուհանը, որ արցախցիները վերադառնալու են հայրենիք։ Ես կարծում եմ, դուք խոսեցիք միջազգային դատական ատյանների մասին, ես կարծում եմ, որ այս ատյաններում մենք բավականին մեծ անելիք ունենք իհարկե, այդ թվում եւ ձեր նշած համատեքստում, այո, սեփականության իրավունք կարելի ասել ամբողջ աշխարհում սրբությամբ էս մի բան է, եւ այդ իրավունքի հետ կապված դրան փոխհատուցումների ստանալու առումով կարծում եմ մենք անելիքներ ունենք։ Համենայն դեպս սա մի որոշում է, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության միջազգային դատական ատյաններում իրավական ներկայացուցչի գրասենյակի տիրույթում, այսինքն այդ գրասենյակում պետք է գնահատվի նաև առկա իրավական հնարավորությունները եւ նաեւ այդ հնարավորությունների գնահատման արդյունքում կայացվեն որոշումներ։ Մասնավոր հետապնդումների մասին է խոսքը, հայցերի, թե նաև պետական ինչ-որ կազմակերպված միջոցառման։ Իրականում ես երբ ասում եմ պետք է ուսումնասիրվի հնարավորությունները այդ գրասենյակի կողմից, հենց դա է նկատի ունեմ, արդյոք որ մեթոդը ճիշտ կլինի, բայց այդ դեպքում մասնավոր դիմումների դեպքում անհրաժեշտ է լինելու, որպեսզի քաղաքացիները իրենք
հանդիսան հանդիպումատուներ եւ իհարկե այդ հարցում իրենց կարող է օգնել նաեւ համապատասխան գրասենյակը, բայց եթե մասնավոր դաշտ են գնում, ապա դա քաղաքացիների դիտույթում է արդեն լինելու, իսկ եթե պետական, արդեն համապատասխան գրասենյակը պետության առունից, բայց ես նորից եմ ասում, սրանք ընդամենը իմ ենթադրություններն են, գրասենյակը համապատասխան քննարկումները կունենա եւ արդեն համապատասխան որոշում կկայացվի։ 24-ը հնդրեմ։ Երեկ Նիկոլ Փաշինյանը խոսեց խաղաղության խաչմերուկի մասին, ասաց, որ մեր պատկերացումները ներկայացված է արդեն եւ երբեմն միջանցք բառը այսպես տարբեր ընկալումներ ունենում միջազգային գործընկերների մոտ եւ մեզ մոտ, ձեզ բրոշուրներ բաժանվեց, որպեսզի ծանոթանաք երթուղուն, ծանոթացել եք եւ այդ երթուղին ինչ է իրենից ներկայացնում, Սյունիքի հետ կապված Մեղրիով նաեւ ճանապարհի մասին խոսվում է Մեղրիով ճանապարհի մասին, որքանով է սա անկալելի այս տարբերակը մեր միջազգային գործընկերների մոտ եւ արդյոք սա չի նույն այն միջանցքը, նույն միջանցքի տրամաբանությունը չէ, որի մասին երկար ժամանակ խոսվում է։ Խաղաղության խաչմերուկը կարծում եմ մեր միջազգային գործընկերների մոտ որպես տեսական տերմին շատ անկալելի է։ Ինչ էր ասում վարչապետը երեկ, արդեն գործնականում թղթի վրա հանձնել, թե խաղաղության խաչմերուկ ասելով ինչ ենք հասկանում, թե կոնկրետ ինչ ճանապարհներ ենք մենք առաջարկում ապա շրջափակել, այսքան կոնկրետ այստեղից այստեղ ենք այս ճանապարհն ենք, հա, դա էր ասում վարչապետը։ Ինչ վերաբերում նրան, թե վերաբերմունքը միջազգային գործընկերների որն է, կարծում դրա ամենավառ արտացոլումը Գրանադայում երկու հայտարարություններն են, մեկը 4 առաջնորդների Եվրամիության, Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Հայաստանի Հանրապետության առաջնորդների միջև տարած համահամատեղ հայտարարությունն է, որտեղ ըստ էության նշված են այս սկզբունքները, որոնցով որ պետք է ապաշրջափակումը տեղի ունենա, հավասարություն, փոխադարձություն, ինքնիշխան, երկրների ինքնիշխանություն, դա, այսինքն բոլորի համար Հայաստանի եւ Եվրամիության եւ առհասարակ արևմտյան գործընկերների ընկալումը դա է, որ ապաշրջափակում պետք է տեղ ունենա երկրների ինքնիշխանության, իրավազորության եւ փոխադարձության սկզբունքների հիման վրա, եւ նաեւ մյուս հայտարարությունը նույնպես, եթե չեմ սխալվում, Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ հայտարարությունը նույնպես ուներ նման նշում, այսինքն ընկալումը միջազգային գործընկերների մոտ դա է, հետեւաբար ոչ չի կարող այն ձեր եւ նաեւ ինչու ոչ մեր բոլորիս պատկերացված միջանցքի տրամաբանություն ունենալ։ Իսկ նորից վերադառնալով նրան, թե վարչապետը երեկ ինչ էր ասում, ապա կոնկրետ առանձին կապուղիներ է առաջարկվում եւ շուտով կարծում եմ դա հրապարակային կլինի, թե կոնկրետ ոչ ճանապարհները եւ ոչ ճանապարհներ ենք առաջարկում ապա շրջափակել, այդվում նաեւ երկաթուղիներ նկատի ունենալով։ Մենք կարող ենք համարել, որ փակված է այդ միջանցքի հետ կապված հարցը Ադրբեջան եւ Թուրքիայի կողմից, որ այդքան խոսվում է։ Երբեք չի եղել նման հարց միջազգային օրակարգում, երբեք, եւ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի քննարկել նման հարց, նման քննարկման մասնակից երբևէ չի եղել, երբեք, մեկ վարկյան անգամ չի եղել նման թեմայով քննարկման մասնակից, եւ որքան էլ որ տարբեր ուրեմն տերմիններ են հնչում, հետո նաեւ փոփոխվում են ժամանակ առ ժամանակ այդ տերմինները, ես խնդրում եմ, որ մենք ելնենք, էլի եմ մի քանի անգամ նաև այս բրիֆինգների ընթացքում եմ ասել, ելնենք Հայաստանի Հանրապետության պաշտոնական խոսքից եւ ոչ թե Թուրքիայի կամ Ադրբեջանի պաշտոնական ուրեմն հաղորդագրություններից։ Հայաստանի Հանրապետությունը քննարկում է ապաշրջափակման, ուրեմն ապաշրջափակումը իրավազորության, տարածքային ամբողջականության, փոխադարձության սկզբունքների հիման վրա, եւ մեր կողմից արդեն վիզուալիզացրած, հա, խաղաղության խաչմերուկը, որը նաև, ինչպես գործընկերս նշեց շուտով, նաև մեդիա տարբեր ձևաչափերով հասանելի կլինի եւ ձեզ մեր եւ մեր քաղաքացիներին եւ վիդեոյի տեսքով եւ նաեւ բրոշուրների տեսքով, այդտեղ մենք բոլորս միասին կարողանանք ծանոթանալ, թե Հայաստանի Հանրապետությունը կոնկրետ ինչ, որ ճանապարհներն է առաջարկում եւ ինչ տեսքով է առաջարկում դրանք ապա շրջափակել, այսինքն խաղաղության խաչմերուկը Հայաստանի Հանրապետության կողմից շրջանի, հատկապես տարածաշրջանի երկրներին արված խաղաղության
բանաձևի առաջարկն է եւ մենք հույս ունենք որ հատկապես տարածաշրջանի երկրները ամենայն պատասխանատվությամբ եւ լրջությամբ ուրեմն կուսումնասիրեն մեր առաջարկը եւ ընդառաջ կգնան տարածաշրջանում խաղաղություն կառուցելու Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված առաջարկին մենք ունենք այս իմաստով ընկալում մեր միջազգային գործընկերների կողմից եւ հենց այդ ընկալումների ուրեմն հիման վրա էլ այդ ընկալումներից էլ ելնելով էլ մենք ներկայացրել ենք այս բանաձևը եւ ինչպես եւ նախորդ խոսքումս էլ նշեցի հիմա մեզ համար շատ կարեւոր է որ բոլոր տերմինները բոլորի համար նույն կերպ ընկալվեն մեկի համար ձեր կողմից նշած տերմինը չընկալվի որպես արտատարածքային որևէ ուրեմն միջավայր մյուսի համար բոլորովին այլ բան չընկալվի ոչ մենք խոսում ենք մի ֆորմուլայի մասին որտեղ ճանապարհներն ապաշտճապակվում են երկրների սուվերենության ներքո ինչը մի քանի անգամ մի քանի հարթակներում մենք մեր գործընկերների հետ ուրեմն արդեն պայմանավորվել ենք իսկ ներողություն ադրբեջանի հարգելի ներագրող մեկական հարց խնդրում եմ Armenia Today-ի խնդրեմ Շնորհակալ եմ, հարգելի պատգամավորներ, Արցախի իշխանությունները արդեն տևական ժամանակ է, ինչ գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, տեղեկություն կա, որ նախագահ Սամվել Շահրամանյանը Փաշինյանին խնդրել է հանդիպում կազմակերպել, սակայն հայտնի է, որ այդպիսի հանդիպում դեռևս տեղի չի ունեցել, ինձ հետաքրքրում է արդյոք իշխող խմբակցությունը չունի հարցեր Արցախի ղեկավար կազմին, հաշվի առնելով, որ այն ինչ տեղի է ունեցել սեպտեմբերի 19-ի հայտնի գործողություններից հետո, կարելի ասել պատմական փաստ է եւ ամենուր տեղի ունեցող իրադարձություններ չեն արդյոք դուք հարցեր չունեք արցախի ղեկավար կազմին իշխանություններին գիտեք վերջին տարիների զարգացումների եւ դրա նախորդող նաեւ ժամանակաշրջանի վերաբերյալ բոլորս բազմաթիվ հարցեր ունենք եւ զուգահեռաբար նաեւ բոլորս բազմաթիվ հարցերի պատասխանները ունենք նաեւ Ինչ վերաբերում է թե իշխող խմբակցության պատգամավորներն ինչ հարցեր ունեն եւ այլն, հարցեր ունեն, ես կարծում եմ բնականաբար, ոչ միայն իշխող խմբակցությունն այլև նաեւ այլ մարմիններ պետական Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող եւ երբ որ կգան այդ հարցերը տալու ժամանակը եւ այդ հարցերը տալու անհրաժեշտությունը, այդ հարցերը կտրվեն, թե ինչ ֆորմատով դա արդեն հետագան ցույց կտա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Վերջին հարցը Շողիկ Գալստյան։ Երեկվա այդ բրյուսելյան հանդիպման փաստորեն չեղարկումից հետո կամ հետաձգումից հետո հնչում են գնահատականներ, սա փաստորեն երկրորդն էր հոկտեմբեր ամսվա մեջ եվրոպական հարթակում, որ Ալիևը չներկայացավ, հնչում են գնահատականներ, որ ստայության Ադրբեջանը խուսափում է կամ այլևս չի ցանկանում եվրոպական հարթակում շարունակել բանակցությունները։ Դուք կիսում եք այդ գնահատականները, թե ոչ եւ եթե այո, ապա ըստ ձեզ ինչու։ Եվ երկրորդ հարցս կապված այս խաղաղության խաչմերուկ այս նախագծի հետ, որը վերջին օրերին հատկապես ակտիվ քննարկվում է 2020 թվականի նոյեմբերից հետո ստերության ապաշրջապակման հարցը քննարկվում էր փոխվարչապետերի համանախագահությամբ ստեղծված այդ հանձնաժողովում նոյեմբերի 9-ի 9-րդ կետի համաձայն այս նոր նախագիծ արդյոք փոխարինելու է դրան Հանձնաժողովին նկատի ունեք փոխարինելու է, հա, չեմ կարող ճիշտ ասած պատասխանել ձեր այդ հարցին, չգիտեմ, հանձնաժողովին կփոխարինի թե ոչ, համենայն դեպս այս պահին Հայաստանը պրոակտիվ է եւ ինքն է առաջարկներով հանդես գալիս եւ չի սպասում, որ առաջարկներ լինեն, որ Հայաստանը մտածի համաձայն է թե համաձայն չէ։ Մենք մեր առաջարկն ենք ներկայացնում, թե ինչպես ենք տեսնում տարածաշրջանում խաղաղության հաստատումը եւ դա տեսնում ենք այդ թվում եւ խաղաղության խաչմերուկի, այսպես ասած, ստեղծմամբ տարածաշրջանի բոլոր կապուղիների ապաշրջապակմամբ եւ կոնկրետ նշում ենք թե այդ ապաշրջապակում ինչպես արդեն ես ասացի, ինչպես ենք պատկերացնում, ինչ ճանապարհների միջոցով, ինչ կարգավորումներով եւ այլն։ Եվ այդ մասին նաեւ նշեցինք, որ ավելի հանրային կդառնա շուտով։ Ձեր առաջին հարցի վերաբերյալ խնդրեմ հիշեք։ Նահատականներ են հնչում, որ նահատականներ։ Իմ կարծիքը այն է, որ Ալիևը այո ցանկանում է խուսափել
այսպայի դրությամբ արևմտյան հարթակից և նաև այդ մասին չի վարանել խոսել է Բիշկեկում կայացած ԱՊՀ հանդիպման ժամանակ, նշելով իր համար ավելի նախընտրելի հարթակներ, պատճառն եք նշում, թե որն է, կարծում եմ պատճառն այն է, որ արևմտյան հարթակում Ալիևը իրեն շատ հարմարավետ չի զգում և ինքը տեսնում է, թե արևմտյան հարթակում արևմտյան կոնսենսուսը որն է ստեյության, խոսք նաև այդվում Գրանադայի հայտարությունն է, որին ինքը արդեն իսկ ընդվորում մեծ հաշվով համաձայնվել է, այսինքն այն, որ չի գնացել, չի ներկայացել և չի ստորագրել, դա դեռ չի նշանակում, որ ինքը դրան համաձայնություն ժամանակին չի տվել, այդ թվում և Պրահայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ, բայց կարծում եմ այս պահին փորձում է խուսանավել և այստեղ մեր արևմտյան գործընկերները կարծում եմ մեծ անելիք ունեն մեր ոչ այդքան կառուցողական գործընկերոջը, կառուցողականության դաշտ բերելու և հիշեցնելու, որ ինչի համար ենք մենք բոլորս այստեղ հավաքվել։ Շնորհակալություն, Շոգ ջան, ժամանակը սպառված է։ Պարոն Մամիջանյանը մեզ է սպասում, ժամանակը սպառված է։ Շնորհակալություն, ավելի։